հայ ամերիկյան կենտրոնում իրականացվում է ոչ վիրաբուժական դիսկի դեկոմպրեսիա պարանոցի եւ մեջքի սկավառակների ճողվածքի գրիժայի բուժում։ Այցելեք Երևան բժշկական կենտրոն նախկին 6-րդ հիվանդանոց։ Բարև ձեզ։ Վարդանանց պատերազմի մասին լիամետրաժ խաղարկային ֆիլմ նկարահանելու փորձեր վաղուց են ձեռնարկվել։ Այս ֆիլմը իր կյանքի գործն է համարում Կալիֆոռնիացի Ռոջեր Քուփելյանը։ Այժմ Հոլիվուդի ամենաազդեցիկ պրոդյուսերները փորձում են օգնել նրան այս նախագիծը իրականացնելու գործում։ Ռոջեր Քուփելյան, նկարիչ, կինոպրոդյուսեր, սցենարիստ, ռեժիսոր, անիմատոր, գրաֆիկական կինոէֆեկտների առաջատար մասնագետներից մեկն է։ Հոլիվուդյան Fugitive Studios Entertainment ընկերության հիմնադիրն է եւ նախագահը։ Մասնակցել է վիզուալ էֆեկտների համար Օսկարի արժանացած բազմաթիվ ֆիլմերի ստեղծմանը։ Պատմվածքների, գեղարվեստական կոմիքսների, ինչպես նաեւ մասնագիտական մի շարք հոդվածների հեղինակ է։ Համագործակցում է ռոք երգիչ Սերժ Թանկյանի հետ, կատարելով նրա երաժշտական եւ գրական նախագծերի գրաֆիկական ձևավորումը։ Երևանում գործող մանկապատանեկան արվեստի Թումո կենտրոնի խորհրդի անդամ է։ Ռոջեր, ես ձեզ շատ տարբեր կերպ ներկայացրեցի, եւ ռեժիսոր, եւ պրոդյուսեր, եւ նկարիչ, եւ համակարգչային էֆեկտների մասնագետ։ Դուք ինքներդ ձեզ ինչ եք համարում։ Ես միջև հիմա չեմ գիտեր։ Գարձեմ, որ մեկը, ինչպես անգլերեն ասում, storyteller, պատմություն պատմող, այն ոյևեցև, որ կարող ես, այդցևով պիտի մոդենաս, հեմ նգարով, հեմ խոսքով, հեմ կրելով, հեմ պրոդյուսներելով։ Մանամանդ հիմա, որ տեխնոլոգիան դեղմը հասել է, որ կարող եմ մեկ անց մի քիչ տարբեր բաներ անել, որ իր, ասենք, ստեղծագործությունը մեջտեղ բերե։ Գրթությունս English literature-ի մեջ եղած է։ Գրականությունը։ Հա, university-ի կազած եմ, Կալիֆոռնիա, Լիբանանում եք դուք ծնվել։ Լիբանում ծնվել եմ, բայց արդեն մեկ ամսվա է, արդեն ինձ իդ ապրիգե վերադարձուցին ձոնես, այդտեղ էին բնակ։ Հա, Աֆրիկա։ Որտեղ եք ապրել։ Սիերա Լեոն։ Սիերա Լեոն։ West Africa, Sierra Leone, West Africa։ Ինչպես հայտնվեցիք, երևի այդտեղ միակ հայն էիք դու։ Երկու երեք հատ ընդանիք կար, իմ հորեղբայրս ընտանիքը, մեր ընտանիքը եւ մեյ հատ ուրիշ, that's it։ Ինչը ձեզ բերեց այդ հեռավոր հայի համար անհասկանալի մի երկիր։ Երկար պարակ պատմություն է ադիկար։ Հայրիկս մի դեղ միշտ դեղ կացել է գործի համար եւ այդտեղ մնացել է։ Հայրիկս քրող է, բայց այդտեղ իր օրվային գործը, ասենք, day job, Սիրալյոնի մեջ, ինքը եւ եղբայրը բավական մեծ ընկերությունը ստեղծեցին, կործածված մեքենաների արևդրի բիզնես ունեին, նոր գործիքներ էին հնարում նախագահային համար եւ Գարավաչյանը մայիսի սերոնի մեջ, հա։ Անձամբ նախագահի հետ էին աշխատում։ Այո, այո, Շակա Ստիվենսի հետ այն ժամանակ, 60-ական, 70-ական ժամանակների։ Այդտեղ ամեն ասկար։ Հայգար, հնդիկներ կային, չինացիներ կային, Եվրոպայից շատեր կային։ Ուրեմն մենք միշտ United Nations ենք զգանում։ Դե եթե Սիերա Լեոնեում Հայաստանը դեսպանություն բացելու խնդիր ունենա, ձեր խորհուրդների կարիք է կրկնել։ Համայման։ Եթե այնքան լավ էր ամեն ինչ, եթե անգամ Սիերա Լեոնեի նախագահն էր ընկերություն անում հայրիկի հետ, ինչու՞ լիքեցիք այդ երկիրը եւ տեղափոխվեցիք Միացյալ Նահանգներ։ Ամեն ինչ փոխվեցավ։ Երկիրը, այդ Լիբերիայի այդ աթամանտի գրիվները, ոնց որ բադերասները Սիրալյոնի եկան արդեն, վերջացավ է այդ հարցը եւ արդեն մենք որոշած էինք Ամերիկա գալ։ Եվ այստեղ ինչպես որ Ամերիկա եկան, որ հայությունի մոդել լանք, ուրեմն Գլենդել։ Դե ինձ մի ամենակարճ ճանապարհ ընտրեցիք եւ այստեղ ինչով սկսեցիք զբաղվել։ Այն ժամանակ հայրիկս նույն գործը կներ, որ այդտեղ լավ, անշուշտ ես շատ փոքր էի, ուրեմն դպրոց վերջացուցին, ատկե վերջնա, մի քիչ USC կացի, հետո Cal Poly Pomona կացի, իբրև ուսանող։ Art Center-ա կացի, բան, նկարչության համար, Pasadena Art Center-ը։ Անձնական արդեն մասնագիտական կարիերան ինչի սկսվեց։ 94-ին բան կացի, ես Արապախ կացի եւ նկարեցի այդ պատերազմները, հիմա documentary-ին մեջտեղը, այդ ավելի Շահամյանի գրիվներու մասին։ 1994 թվականին Ռոջեր Քուփելյանը Արցախում նկարահանել է Ազատամարտին նվիրված Մութ Անտառը Լեռներում կոչվող 45 րոպեանոց փաստագրական ֆիլմը։ Այն առաջին վավերագրական ֆիլմերից մեկն էր, որի ստեղծմանը վիզուալ էֆեկտներ են օգտագործվել։
Կինոնկարը մի շարք փառատոններում մրցանակների է արժանացել, թարգմանվել է 3 լեզուների եւ ցուցադրվել տարբեր երկրների հեռուստաալիքներով։ Որպես վիզուալ էֆեկտների մասնագետ Կուպելյանը աշխատել է նաև այդպիսի հանրահայտ ֆիլմերի ստեղծմանը, ինչպիսիք են Մատանիների Տիրակալը, Terminator 4, Animatrix, Կարիբյան ծովահենները, Charlie Wilson-ի Պատերազմը, Ալիսան հրաշքների աշխարհում, Սևազգեստ մարդիկ 3 ֆիլմերը։ Առաջին մուվին, որ բան digital film-ը, որ վրան աշխատած եմ, ադիգա Michael Jordan-ի մուվինն է, Space Jam անունով։ Michael Jordan-ը երթում է Bugs Bunny-ի եւ այդ կարտոնների այդ շփումը։ Առաջին կինոս էր ադիգա։ Ձեր գործը այնտեղ ինչու՞մ եք կայանում, ինչ եք կարել։ Դիզայներ եմ անում եւ background-ներ եմ ստեղծում։ Եթեվի background-ներ, հա։ Կայացավ, ձեր հենց այդ ֆիլմից նկատեցին։ Այո, այդտեղից էր, հետո որոշ, այսինքն որոշ ֆիլմերով որ աշխատեցա, Հավայի կացի, մատ ուրիշ կինոյի համար աշխատելու, Հավայինը, Նյու Զիլանդ կացի, Նոր Զիլանդիա։ Ուրիշ մասնագիտական նույն գործունեությունն է։ Նոր գործով, ադիգա իրենք զանգեցին ինձ Նոր Զիլանդիային, ասին որ ուզում ենք որ այդտեղ գաս։ Այսպիսով Ասիա ապրել եք, Աֆրիկա ապրել եք, Ամերիկա ապրել եք, Ավստրալիա ապրել եք, միայն Անտարկտիդայում դեռ չեք ապրել։ Միայն այդտեղ չեմ ապրել։ Դենուսող խնդիր, ապագայի հարց է, չէ՞։ Գլա, լիստիս վրան է։ Այնտեղ Հոլիվուդի մի մասնաճյուղ կհիմնա այնտեղ։ Անբայման։ Այժմ ինչով եք զբաղվում։ Հիմա նորեն Հոլիվուդի հետ գործերով զբաղվում եմ։ Վերջինը բանն էր, այդ Will Smith-ին մուվին, Men in Black 3, այդ վերջինն էր, ատկե առաջ ուրիշ կինոների վրա, Alice in Wonderland-ի վրա աշխատած եմ։ Նույն այդ գործներ, համակարգչային էֆեկտներ, հա՞։ Visual effects-ի մեջ, այո, visual effects artist եմ։ Ինչպես են ստանում այդ վիզուալ, դուք ինձ որպես դիլետանտի խնդրում եմ բացատրեք, որտեղ ինչ շատ դժվար է պատկերացնել, ես որպես ունկնդիր դա սպառում եմ եւ չեմ խորանում թե իսկ ինչպես հնարավոր է այդ ամենը ապահովել։ Բավական դարբեր ձևերը կան, ջղերը կան։ Իմ առած ես ավելի ասենք բարձ է, նկարչության կապած է։ Ես տեխնիկական կորզի մեջ եմ, բայց ամենա ոչ տեխնիկական անցն եմ իմ կորզիս մեջը։ Սա միշտ ուրիշները ավելի տեխնիկական բաներ են օգնում։ Ես տեխնիկական գործի ստեղծագործական մասն եք անում։ Exactly, հա։ Հատուկ էֆեկտներ են անվանում կինոյում կիրառվող տարբեր տեսակի տեխնոլոգիական հնարքները, դրանք անհրաժեշտ են այն դրվագների նկարահանման համար, որոնք հնարավոր չէ բեմադրել ավանդական ձևով կամ դա չափազանց ծախսատար է։ Հատուկ էֆեկտների կիրառումը տարածում գտավ կինեմատոգրաֆի աշխարհ գալուց անմիջապես հետո։ Նույնիսկ Չարլի Չապլիներ օգտագործում դրանցից պարզագույնները։ Այս ոլորտում հետաքրքիր նորամուծություններ է ստեղծել ամերիկյան կինոյի մեծ վարպետ Ռուբեն Մամուլյանը։ Հատուկ էֆեկտները պայմանական երկու մասի են բաժանում՝ վիզուալ եւ մեխանիկական։ Ռոջեր Կուպելյանը մասնագիտանում է վիզուալների գործում։ Terminator ֆիլմում կինոյի պատմության մեջ առաջին անգամ իրական դերասանին փոխարինեց նրա համակարգչային պատկերը։ Նման հնարքներ են կիրառվել նաեւ Մատանիների Տիրակալը եւ Կարիբյան ծովահենները ֆիլմերում, որոնք Օսկարի են արժանացել հենց վիզուալ էֆեկտների համար։ Այդ ամենը մեծ թիմի աշխատանքի արդյունք է, որում զգալի դեր է ունեցել նաև Ռոջեր Կուպելյանը։ Դուք համագործակցում եք Սերժ Թանկյանի հետ։ Ինչու՞ եք անում այդ համագործակցությունը։ Ցուցադրություն էին անում։ Եվ Սերժը եկավ, դեսավ այդ բադին վրա ամեն թրած այդ նկարները եւ ասա, որ ես ուզում եմ, եթե ճունիս կոմպոզիտորը, ես ուզում եմ կոմպոզիտորը լարաս, որ շատ սիրում եմ պրոյեկտը։ Այսևով բարեկամի հակ, հետո ուրիշ գործեր ենք անում, բան ենք անում իրար հետ, մյուզիկ վիդեո ենք անում, ինչու է դա աշխատում, ինքը գիտե, որ ես քիչ մը դարբեր անցնում եմ արդեն, անոր համար ինձ… Ես էլ նկատեցի։ Հա, բավական դարբեր եմ։ Հիմա ուրիշ բանի մեծ գործի մասին ենք իրար հետ բադրաստում, orchestral chords մը կրած է, symphonic, visual-ները պիտան ենք ատոլ հետ, չուտին է դա աշխատել։ Հայաստանում լինում եք, ինչ-որ գործունեություն մասնագիտական Հայաստանում տարածելու փորձ Արդեն վերջերս Թումոյի հետ աշխատում եմ։ Թումո կենտրոնում։ Թումո կենտրոնի հետ, այո։ Վիդեոն, որ ուրած էի Սերջի համար, այդ ռոբոտներով, բաներով, Honking Antelope երկին համար, որ ինտերնետի վրա արդեն գրեթե 2 միլիոն անցել դեսած են։ Ադոր շարունակությունը բիտենք Թումոյի մեջ եւ երեխաները պիտի շարունակեն, խումբերի բաժնենք եւ այդ ձեւով իրենց պիտի սորվեցնենք, ինչպես ամերիկյան համակարգչով, օդար համակարգով, բամբիկ պատրաստես, պրոյեկտը պատրաստես։ Ձեր շուրջ կան ձեր համախոհների մի խումբ, որոնց հետ դուք միշտ համագործակցում եք։ Ձեր անունը միշտ այլ հայազգի ռեժիսորների, պրոդյուսերների անունների շարքում է հիշատակվում։
Բավական ճիշտ է, ինչպես Սարոյանն ասաց, երբ որ գտնենք, մեր բիզնիկ Հայաստանի դղթերենք եւ Հոլիվուդի մեջ հայեր կան, բայց պրոդյուսեր ունենք, տեխնիկական ծեվով վանսեր ունենք, սինեմատոգրաֆեր, ամեն ինչ ունենք, վիզուալ էֆեկտի մեջ հասկացած ենք ունենալ, վիզուալ էֆեկտ պրոդյուսերներ ունենք հիմա, բայց մեր ժողովրդին դժվարությունը այն է, որ շատ դժվար է մեզի, այդ բանը, ասենք ուրիշ աստկերի նման, իրար հետ կապը ստեղծել և շատ կապ պահել և ես ուզած եմ ադիկ ապոխել մի քիչ, որ ավելի ճիշտ իրար տեսնենք, իրարու օգնենք և ես միշտ ասում եմ ուրիշների, որ եթե ամեն ինչ նույնն է, հայը գա և օտարը գա, ես միշտ ուզեմ մի քիչ հայը կործածել, որ արդեն եթե լավ անցե և լավ կործի անում, որ մի քիչ ինքն է ոտ մգոխե և առաջանա, ինչու չէ։ Այսօր կան Հոլիվուդում մարդիկ, ում անունը վաղը մյուսօր կհնչի օրինակ Ռուբեն Մամուլյանի անվանը պես։ Ճանաչում եք դուք այդ մարդկանց։ Ճանաչում եմ, այո, բայց շատ դժվար է ասել ո՞ր մեկը պիտի այդ տեղը ասնի, այդ աստիճան պիտի ասնի, բայց որոշ անձեր կան, այո։ Ովքեր են, միգուցե մեզ ասեք, մենք էլ հետևենք նրանց հաջողությանը։ Բավական կան, հիմա իրենց հետ եմ աշխատում, Քեթրին Սարաֆյանը գա, որ Pixar-ի պրոդյուսերներեն մեկն է, և հիմա նոր մուվի է հանում, Brave, որ շատ նշանավոր կինո պիտի լա, միշտ Pixar-ի կինոները մեծ կինոներ են, և ինքն է մեկ անց այդպես, իր ամուսինն է Մեհեր Գորջյան, որ նույն ձևով գործեր է անում, ավելի ճիշտ վիժուալ էֆեկտի մեջ, նույն նմանապես, Ալեքսանդր Սերոպյան, որ հետ են աշխատում վիդեոգեյմների բանի վրա, որ ինքը եւ բարեկամները Halo խաղը հնարած են, Halo-ն, որ վիդեոգեյմ խաղերի մեջ թակավորն է, սկիզբնականն է, սո հիմա ինքը նոր խաղ է անում, եվ ադորը իրեն այդ օգնում եմ, հետո Էրիկ Նազարյանը գա, որ ինչպես գիտեք, պոլիսի մեջ առաջին անցն էր, որ դրկական կինոթատրոններու մեջ առաջին անգամն է, որ մեկը ջենոսայդ բառը կործածեց այդ ֆիլմի մեջ։ Կան հայեր, որոնք պրոդյուսինգի գործում կամ ֆիլմ արտադրման գործում լուրջ հաջողությունների են հասել, Ստիվեն Զելյան, Գրեգ Դարյան, Ղազանչյան, Արտուր Սարգսյան, սակայն չկա ոչ մի դերասան, որին կարող ենք հենց այս շարքում հիշատակեին նույնչափ հայտնի անուն։ Ինչն է հետաքրքիր, որ մենք կադրից դուրս մեզ հաջողվում է նվաճումների ձեռքբերումների հասնել, իսկ կադրի ներսում հայտնվել ավելի դժվար է։ Ես կարծում եմ, որ այդ գերեվի մարքեթինգի հարց է ամերիկյան ժողովրդի, մարքեթինգ, ինչպես կսեն, շուկայական է ավելի ճիշտ, հայ ժողովուրդը քիչ մի դժվար է, մեր անուններուն նայում են, մեր աչքերուն նայում են, մեր բանին թիմակիցին նայում են, ասում են, այսոնք ինչ են, չեն հասկանում, ավելի իրենց համար թյուրին է, ասենք, իրենց պես եվրոպացի կամ սև կամ այդ որոշ ասկերը, որ արդեն իրենք ճանաչում են, միշտ կինոների մեջ քարակտերները հայկական, կամ գանգստեր են, կամ մաֆիոս են, կամ դիզաղալի քարակտերներ են, կամ մեկը խանութ բան է, որ դիզաղալի է, կամ այդպես բաներ, terrorist. Ո՞նց կոտրենք այդ կարծրատիպը, դա ձեր գործն է հենց։ Իմ գործը ձեր անոր համար այսպես բան պրոջեկտների հետ ես սպաղված եմ։ Հենց այդ պրոջեկտներից մեկի մասին էլ խոսենք, որքան ես հասկանում եմ, դուք համարում եք ձեր կյանքի գործն է։ Անշուշտ։ Բյուզանդիայից արևելք, այդպես է կոչվում ֆիլմը, որը դուք նախաձեռնել եք։ Այո։ Պատմեք դրա մասին։ Ուզեցի ես մեր պատմությունը մեծ audience-ի արջև դրել, ավելի ամերիկյան, ոչ հայ։ Բյուզանդիայից արևելք ֆիլմի աշխատանքը Ռոջեր Կուպելյանը սկսել է դեռևս 2008 թվականին։ Նա հանդես է գալիս սցենարիստի, պրոդյուսերի և ռեժիսորի դերում։ Սյուժեն ներառում է մեր թվարկության 301-ից 451 թվականները ընկած ժամանակաշրջանը։ Կուլմինացիան ավարայերի ճակատամարտն է։ Սաունդթրեքը գրելու է Սերժ Թանկյանը։ Առայժմ մոնտաժվել է միայն ֆիլմի տրեյլերը, ֆինանսավորման պակասի պատճառով նկարահանումները ժամանակավորապես դադարեցվել են։ Ֆիլմի ստեղծմանը աջակցելու պատրաստակամություն է հայտնել հայ ընդհանուր բարեգործական միությունը։ Այժմ ֆիլմը պրոդյուսավորելու վերաբերյալ բանակցություններ են ընթանում աշխարհահռչակ ռեժիսոր և դերասան Մել Գիբսոնի հետ։ Այս տարվա ապրիլին նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ կառավարությունը կաջակցի ֆիլմի նկարահանմանը և որ Մել Գիբսոնը հրավիրվել է Հայաստան բանակցությունները ավարտելու համար։ Իմ ֆիլմս բարձ ձևով մեր հայ պատմության մասին երկու կարևոր բան լեջենդներ առաջ է։ Մեր քրիստոնյայի այդ ժամանակը, փոխհատարցության ժամանակը, Գրիգոր Լուսավորիչ դրդատակավոր և իր անշուշտ շուրջի անձերը,
Եվ ինչպես Ադիգա մինչև Վարդանանց ասավ. Այո, դիկրան թակավոր ունենք, Հայկ Նահաբեդը գա, Սասունցի Դավիթը գա, որ ավելի բան է, fictional, հետո ցեղասպանությունը գա, ամեն անոնք կարևոր բաներ են, բայց իբրև անց ավելի թյուրին կդա ասպատմությունները բատնել. Պարզապես այդպես ավելի հեշտ կլինի օտարին մատուցել, թե մենք ով ենք։ Այո, այո։ Ես կարծում եմ, որ եթե մի բան անես, որ արդեն օտարը սիրում է, հայն ավից սիրե։ Եթե այդ Արթուր Մեգոյանի կինոն, որ ես կարծում եմ, որ բան Արարատը, կարծում եմ, որ օքեյ ֆիլմ է, վատ ֆիլմ չի, այսինքն բավական հաջող է իր ձևով, բայց մարդոց սպասած այդ Schindler's List-ը չէր։ Այդի Schindler's List-ը Spielberg արած է և անա մեծ գումարներով արած է այդ կինոն։ Որ Գրնագոր Հրյան իր կինոները այդ ձևով պատրաստել, քան որ դագը փող գա։ Եվ հրյաները եւ իրենց բարեկամները կարող են այդ փողը ստեղծել եւ այդ տեսակ կինոներ սարքել։ Մենակ մեկադը չէ, ավելի ճիշտ նայեք, քանի այդ կինոներ եղած են հրյաների ցեղասպանության մասին։ Որ աչափ կինո եղած է մինչեւ հիմա, որ անոնցմե մեկադը Schindler's List եղած է։ Մենք հայերը ուզում ենք, որ մեկ կինո սարքենք եւ ադիգա Schindler's List լավրեմ։ Հա։ Ռոջեր, մի տարածված մեղադրանք ձեր հասցեին։ Ասում են, երբ ամերիկացին, ու կարևոր չի ամերիկա հայը, ֆիլմ է նկարում, որտեղ պարսիկը բացասական հերոս է, դա արդեն քաղաքականություն է։ Եվ ձեզ կարող են մեղադրել, որ դուք ինչ-որ կոնյուկտուրային պետ դեպարտամենտի պատվեր եք կատարում։ Շատ լավ հարցում է, ուրախ եմ, որ հարցուցիր այդ հարցը։ Այո, հագարակ ուժը որոշ ձևով բարսիկներն են, կարելի պատմությունի մաս կկազմեն։ Բայց առաջին պատմությունը վարսիկներուն մաս չի կազմեր, ավելի ճիշտ շատ մայն, ավելի մեր պատմությունը հայու եւ հայու միջև եղած պրոբլեմներն է։ Եվ բարսիկները իբրև ինչ որ եղած են, այդ ձևով են ցույց տալի, որ մեծ արկայություն եղած են, մեծ empire եղած են։ Հոլիվուդի մեջ ուժեր կան, որ ուզում են, որ բարսիկը վատ ձևով ցույց տան։ Ասիկա այդպես project մը։ Եվ հեմ ես, հեմ այն անձերը, որ իրենց այդ միտինգ ունեցած են, բան այդ ձևով չեն մոտենում այս հարցին։ Ես կարծեմ, որ Ադիգա վախ մնե, որ միշտ կգնալ, բայց Ադիգա բան է ուղղակի, ասենք որ ձևով ամերիկյան audience-ի համար ստեղծված անգլերեն բառը գա, boogeyman, չար անցմը, որ ասենք գիշերը պիտի քեզի գոպտ այդ ձևով, terrorist, այդ ձևով մեգա, վատ մեգա։ Եվս մի անխուսափելի հարցադրում, եթե մեր գլխավոր խնդիրը այսօր բոլորովին այլ երկրի հետ է եւ բոլորովին այլ խնդիր է, հա, այսօր։ Այս դեպքում հայկական հարցերս ասելով ուրիշ բան նկատի ունենք։ Արդյոք ավելի ճիշտ չէ, օրինակի համար 15 թվական իրադարձության մասին ֆիլմ է կարել։ Ու առաջինը ինչ մտքներից է գալիս, իհարկե Մուսալերան 40-որն է։ Ես կարծում եմ, որ ամեն անոնք կարևոր հարցեր են։ Բայց այն այս Հոլիվուդը փորձած է Մուսալերան 40 օրերու ֆիլմը, 40 տարի է փորձած է Ադիգա իրականացնել։ Մենակ հայերը չէ, նույնիսկ օտարները, շատ լավ պատմություն է Ադիգա։ Բայց մինչև համա, մինչև հիմա չեն կարողացած հաջողել։ Ինչու։ Այդ ժամանակի կինոները շատ պոլիտիկական, շատ հարցեր կան։ Մանավանդ American State Department-ը եւ իրենց ally-ները, բաները, իրենց բարեկամները, որ չսեմ իրենց անունը։ Ինչ project որն ես այդ ձևով, մեծ ձևով պիտի ճզմեն։ Այդ Վարդանանցի հարցը գապ չունի։ Ադիգա ավելի ճիշտ այդ բոլոր պատմություններին առաջ եղած է, բայց թեման, սկացումները, նույն սկացումներն են, որ մինչև հիմա մեր ժողովուրդը դեռ սկացումն է, որ մենք բաշարված ենք, միշտ գրված ենք մենք հայ մնալու։ Այդ են կարևոր բաները։ Դուք առաջարկել եք Մել Գիբսոնին մասնակցել այս ֆիլմի ստեղծմանը, եւ որքան հասկանում եմ, նրա դրամատուրգությունը շատ դրական է։ Ուր եք հասել նրա այդ բանակցություններում։ Մել Գիբսոնի լավ բարեկամը Մայք Իսրայելյան անունով։ Ինքը Մել Գիբսոնին կացած էր ասած, որ մեր հայ ցեղասպանության մասին կինո սարքենք, բայց հետո որոշած են այդ հայերեն նախագահի միջոցով, այդ բանչներով, որ նորեն միջոցներով, որ ավելի ճիշտ մենք Վարդանանցի մասին կինո մսարկենք, բայց այն ժամանակ արդեն տեսան, որ Beast of Byzantium project-ը արդեն բավական առաջ կացած էր, footage-ները գային, development-ը, ամեն ինչ ինտերնետի վրա, ժողովուրդը բավական խանդավառված էր, ինձի հետ կապվեցան, և վերջի վերջո միտինգների ընթացքին ես գրծա Մայքին և Մելին հետ նստիլ, և ուրիշ անց մնա գար այդ տեղը, որ բավական կիցված սենարիստ էր,
4-ից միտինգ ունեցանք Աբրիլին, որ դեսնենք ինչպես կգնանք առաջերթը։ Մելը բավական հետաքրքրված է, բայց ադիգա Մելին որոշումն է վերջի վերջո։ Ինքը պետք է որոշի ինչ ձևով պիտի մոդենա, ինչ ձևով կինո պիտի սարքե։ Միչ այդ ես իմ գործերովս շարունակում եմ։ Ռոջեր, իսկ ձեր ստեղծած այդ կոմիքսների շարքը ի՞նչ նպատակի հետ ամբանդում։ Պարզապես պրոմոշնը ապահովել ապագա այդ ֆիլմի համար, թե դա առանձին ինքնուրույն նախագիծ է։ Ասիգա ինձ համար առանձին բանն է, որ ասիգա կոմիկ բուքը Ռոջերին բանն է, մտածածն է, իմ վիժնս է։ Ասիգա ավելի ճիշտ կուզում եմ, որ առանձին ապրի և նորեն կինոյին հիմնը ըլլա։ Ամերիկայում շատ են անում, որ առաջ գրաֆիկ նովել են անում, հետո կինոն վրա են հիմնում, որ արդեն ասենք ստորիբորդը գա բանին, պրոջեկտին, կարդեսը։ Ռոջեր, երևի առավելագույնը, ինչ ես ձեզ կարող եմ մաղթել, դա այն է, որ այդ ձեր գաղափարը, հրաշալի գաղափարը պսակվի հաջողությամբ։ Դա մեր բոլորի շահերից է։ Շատ մերսի։ Ուրախ եմ։ Հայ-ամերիկյան կենտրոնում իրականացվում է ոչ վիրաբուժական դիսկի դիկոմպրեսիա պարանոցի և մեջքի սկավառակների ճողվածքի գրիժայի բուժում։ Այցելեք Երևան բժշկական կենտրոն նախկին 6-րդ հիվանդանոց։